Սեփական աշխատանքով կերտել բարեկեցիկ ապագա, այս համոզմանն են Շահումյանի շրջանի Նորվերին շենի բնակիչներից շատերը։ Գյուղի բարգավաճման հեռանկարին այստեղ շատերն են հավատում։ Արդար Վաստակով տուն պահելը գյուղացիների դիմագիծն է։ Բանջարանոց ու այգի մշակելով, մեղու եւ անասուններ պահելով մարդիկ այստեղ տղա ու աղջիկ են պսակում։ Նադեժդա Մարտիրոսյանին հաճախ կարելի է տեսնել իր բանջարանոցում, եթե այնտեղ չէ, ուրեմն հաստատ խանութում է։ Տարիների իր Վաստակով գյուղի 3 խանութներից մեկի սեփականատերն է։ Ջանք ու երան չեմ խնայել, այո։ Բազել եմ խանութ, եկել եմ բաղչես մշակել եմ։ Չեմ թողել իմ հողը դատարկ մնա։ Եվ կարտոշկեն, հենա երևում է ինչքան եմ ցանել, եւ լոբին, եւ վարունգս, ճիշտ այս տարի վարունգս լավը չի, ոչինչ, հա, բայց լավ է, ինչ որ չափով իմ արած տանջանքս լավ է։ Փոքրիկ Նադեժդա Նուլյանն տատիկի մշտական զրուցակիցներն են, մեկ-մեկ փորձում են օգնել բանջարանոցում, բայց քանի որ այդ օգնության արդյունքում մարգերը շատ են տուժում, փորձերն այդ տատիկը ջանում է նվազագույնի հասցնել։ Տիկին Նադեժդան իր անցկացրած ծանր օրերն է հիշում, ու ոչ միայն իր գյուղում բախտակիցներ շատ ունի, 10 տարում այստեղ շատ բան է փոխվել։ Ընդհանուր գյուղի վիճակը ոչինչ, որ ասեմ լավ չի, որ ասեմ վատ, այդքան էլ վատ չի, քանի որ կան շատ ընտանիքներ, զորամասում աշխատողներ են, ունեն էլ ինչ որ կերպ գումար գալիս է իրան ձեռքը։ Հա, բայց կա ընտանիք էլ, որ ընդհանրապես աշխատող չունի, բայց 7 երեխա ունի։ Համեմատած առաջի տարիներին, հիմա գերազանց ենք։ Առաջի տարիները ահա որ այլել, ասեմ։ Հայրենի հողում հաստատվելն ու նորից հայեցի շունչ տալը հիրավի պարտավորեցնող է։ Կրտնաջան աշխատանքով մարդիկ այստեղ ապրում են նորմալ։ Տիկին Նադեժդան ոչ մի կերպ չի համաձայնում այն թյուր կարծիքին, թե գյուղում աշխատանք չկա։ Որտեղ էլ որ լինի աշխատող մարդը ապրելու է։ Դա սուտ է, որ այստեղ լավ չի, պայմանները, քաղաքում լավ է կամ մի լավ գյուղում է լավ, դա սուտ է։ Աշխատող մարդը ամենտեղ աշխատում է։ Այս մտածելակերպով էլ ամուսնացրել է իր 2 աղջիկներին ու տղային։ Այսօր շրջապատված է թորներով, որդին դիրքապահ է։ Ամուսնուն տիկին Նադեժդան կորցրել է մի քանի տարի առաջ։ Հին հայկական գերեզմանոցների կողքին Նորվերին շենում արդեն նորօրյա գերեզմանոցներ կան ու բազմաթիվ հայկական մասունքներ, որ հավաքվում ու մեկտեղվում են։ Տիկին Նադեժդայի պատգամն իր թորներին հայրենի բնությանը միաձուլվելն է, գյուղի ապագայի մասին հոգալը։ Սամվել Բալայան, Մերուժան Մարտիրոսյան, օր